Աշխատող աշխատում է, չաշխատող իր աստանը քնած է։ Հայաստանում աշխատանք գտնելը հեշտ է։ Շատ։ Աշխատանք շատ կա, աշխատող է պետք։ Լավ մասնագետի համար հեշտ։ Մնացածներն է պետք կրթվեն։ Ցումա հա։ Ցանկացողի համար հա։ Ես աշխատում եմ հեշտ է։ Մտքներին տեղ լինի, Ազիզ ջան, հեշտ է։ Աշխատատեղեր կան։ Կան, որ ուզենան կլինի։ Մտքներին տեղ լինի։ Վագի չեն ուզում։ Չեմ կարող ասել։ Այո։ Ով ուզում աշխատի, հեշտ կգտնի, ով չի ուզում աշխատի, չի։ Այո։ Չէ։ Ինչու՞։ Չկարելի։ Հարաբերեցի կաստերի համար ծածեմ չկա։ Դժվար է։ Ինչու՞։ Որտեղ չկա աշխատ։ Չէ, ասել եմ, շատ է դժվար է։ Ես ինքս աշխատում եմ, չեմ կարծում, թե դժվար գտնեն աշխատը։ Գտնիչ, որ լավ մտածենք, կգտնեն։ Այո։ Հենց հիմա իմ մոտ լիքը աշխատանք է։ Առանց պրոբլեմի, աշխատողը աշխատում է, չաշխատող իր աստանը քնած է։ Նայած ում համար։ Աշխատանք գտնել այդքան դժվար չի, ինչքան որ աշխատավարձը բարձրացան, մտածեն դրա մասին կլինի։ Լավ կլինի։ Հայաստանը մնա Հայաստան, հետո նոր մարդիկ կմտածեն աշխատանքի համար։ Այո։ Դե եթե ուզենաս կգտնես, մարդու մտքում տեղ լինի։ Այ չգիտեմ։ Թափած աշխատանք, աշխատող չկա։ TikTok-ով եմ փող աշխատում։ TikTok-ով։ Լավ աշխատավարձով երևի թե ոչ։